Radio Armat. Ողջույն սիրելի ռադիո ընկերներ, եթերում է Armat FM ռադիոն։ Ձեզ հետ է Մանեի Վազյան եւ Մարիամ Հակոբյանը։ Այսօրվա մեր եթերում կլինեն մեր մշտական Armat դպրոցի նորությունները, սպորտային լուրեր, այսօրն աշխարհում մեծերը հայերի մասին, նշանակալի վայրեր Հայաստանում բաժինները։ Armat դպրոցի նորությունները մայիսի 22-ին ժամը 15:00-ին Armat դպրոցի դահլիճում տեղի կունենա ստեղծագործական երեկո նվիրված Հայաստանի ազգային հերոս Թաթուլ Կրպեյանի հիշատակին։ Երեկոյի ընթացքում տեղի կունենա նաև Թաթուլ Կրպեյանի գրքի շնորհանդեսը։ Իսկ երեկոյի հատուկ հյուրերը կլինեն հերոսիկինն ու դուստրը, ովքեր ժամանելու են Երևանից։ Հիշատակ երեկոյի ընթացքում անշուշտ կհնչեն հերոսի գրած բանաստեղծություններից, ինչպես նաև կլինեն հայրենասիրական երգեր ու պար։ Բոլոր ցանկացողներին սիրով հրավիրում ենք, մուտքն ազատ է։ Սպորտային լուրեր։ Ապրիլի 16-ից ընթանում է FIBA Esports Open 2021 բասկետբոլի մրցաշարը, և 60 երկրների մեջ առաջին անգամ ընդգրկվել է նաև Հայաստանը։ Հայաստանի հավաքականը պայքարի մեջ է մտել ապրիլի 23-ին և այսօր ապրիլի 25-ին կեզրափակի։ Սպասենք լավ նորությունների մեր հավաքականից։ Իդեպ FIBA Esports Open-ը բասկետբոլի միջազգային ֆեդերացիան է, որը միավորում է բոլոր ազգերի բասկետբոլի ֆեդերացիաները։ Այն որոշում է հիմնական զարգացման ուղություններն աշխարհում։ FIBA-ի գրասենյակը գտնվում է Շվեյցարիայի Ժնև քաղաքում։ Այսօր աշխարհում այս բաժնում այսօր կխոսենք երկու հիանալի տոնի մասին։ Առաջինը ապրիլի 25-ին նշվում է դուստրերի կամ աղջիկ երեխաների միջազգային օրը։ Դուստրերի օրվա հիմնական նպատակն է պետության եւ հասարակության ուշադրությունը գրավել երիտասարդ աղջիկների խնդիրներին, օգնել նրանց տարբեր մասնագիտությունների հարցում, հոգեբանական եւ իրավական օգնության միջոցով աջակցել նրանց սոցիալական խնդիրների լուծմանը։ Դուստրերի օրը առաջին հերթին սիրո ջերմության եւ հոգատարության տոնն է։ Հարավային կիսագնդի կենտանական բազմազանության մեջ կա մի յուրահատուկ թրչուն, որի դերն այս շրջանի բնության մեջ շատ նշանակալի է։ Դե իհարկե խոսքը պիգմիների մասին է, որոնց միջազգային օրը ևս նշվում է ապրիլի 25-ին։ Պինգվինների համաշխարհային օրը մարդկանց կոչ է անում հիշել մեր մոլորակի կենդանական բազմազանության պահպանման մասին։ Մարիամ, գիտես, պինգվինները ծովային չթրչող թռչունների ընտանիք են, որի ներկայացուցիչները լավ լողում են և սուզվում։ Այո, Մանե, հետաքրքիրն այն է, որ ընտանիքում 18,000 ժամանակակից պինգվիններ կան։ Մարիամ, պատկերացնում ես, նրանցից ամենամեծը կայսերական պինգվինն է։ Նրա հասակը կարող է հասնել 120 սանտիմետրի, իսկ քաշը 40 կիլոգրամի։ Ամենափոքր ներկայացուցիչը փոքր պինգվինն է, որը չափահաս մարդուց ընկից բարձր չէ, իսկ նրա քաշը 2.5 կիլոգրամ է։ Այժմ ասենք մեծերը հայերի մասին բաժնին։ Կիմ Բաքշին հայերի մասին ասել է, նրանք մեծ դեր են խաղացել պատմության մեջ, սկսած ասորիների և բաբելոնի ժամանակներից, այնուհետև Աքեմենյան Պարսկաստանի և Աթենքի, Սպարտայի և այլ հին հունական քաղաք պետությունների միջև պատերազմների ժամանակներից։ Պարադոքսալ չի արդյոք, որ դարերով ինքնուրույնից զրկված լինելով, քայքայված տնտեսությամբ, սփռված ամբողջ աշխարհով մեկ այդ ազգը կարողացել է անաղարտ պահել իր լեզուն, պահպանել իր հոգևոր հարստությունները, մշակութային ավանդույթները։ Իդեպ, Կիմ Բաքշին ռեժիսոր, հայագետ, դրամատուրգ և գրող է, ով արժանացել է բազմաթիվ ԽՍՀՄ և հայկական պետական մրցանակների ու շքանշանների։ Նշանակալի վայրեր Հայաստանում։ Մարիամ, դու սիրում ես հայերեն գրքեր կարդալ։ Այո, Մանե, սիրում եմ, և ես հիմա կարդում եմ նաև գրքեր հայերեն լեզվով։ Մարիամ, իսկ ինչ ես կարդում։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի Փոքրիկ իշխանը հայերեն լեզվով։ Հիանալի է, Մարիամ, ուրեմն մեր նոր բաժինը քեզ կհետաքրքրի։ Երբ այցելես Հայաստան, անպայման կգնաս Խնկո Ապոր մանկական գրադարանը։
Խնկո ապոր անվան ազգային մանկական գրադարանը տեղեկատվական մշակութային և կրտադաստիարակչական գործունեություն իրականացնող կազմակերպություն է Երևանում։ Այն աշխարհում գործող փոքրատիվ գրադարաններից է, որ նախատեսված է մանուկների և պատանիների սպասարկելու համար։ Որպես մանկապատենական գրքի ազգային պահոց, հավաքում, մշակում, պահպանում և ընթերցողներին է տրամադրում հայատար տպագիր, մասնավորաբար մանուկներին ու պատանիներին, հասցեագրված լիակատար հավաքածու։ Այն սպասարկում է 3-ից 18 տարեկան օգտվողներին, ուսանողներին, մանկապատանեկան գրականության ընթերցանությունը կազմակերպողներին։ Իսկ մեր այսօրվա եթերը նույնպես մոտեցավ իր տրամաբանական ավարտին։ Մենք ձեզ հրաժեշտ ենք տալիս, միացեք մեզ մի ուշ շաբաթ նույն ժամին։ Ձեզ հետ էին Մարիամ Հակոբյանը և Մանայ Ավազյանը։ Մինչ նոր հանդիպում։